alle Kamera. E che brava, vedete che cazzo. In giù, di ma si segna con la vita di sé. Друзья, ну пойдемте вместе поздравим. Передайте привет господину Путину. Տեսեք որքան լավ ստացվեց տատիկ պապիկների գենացին, երիտասարդներն էլ բարեցին։ Հարգանքներով իսկական Արամայի Սահակյան։ Մենք պիտի հիմա ծափահարենք, ասենք, օ, հարսի պարն է տեղի ունենալու։ Եվ ինձ հետո համաձայն է, թող 50 գրամ ծափարի, իմանանք անցավ միաձայն, չանցավ։ Բարձր Հակոբյանների կենաց Այս ինչ, պարել պարեցիք, շուշտ էր սենակը տրվում։